Բարև բոլորին, այսօր ջրօձի է և չեք հավատա, որ ես չեմ գնում ջրօձի խաղալու, բայց չգիտեմ ինչի, որովհետև ես գուշակեք ինչի ընդհանրապես, որովհետև հուսով եմ կգուշակեք, բայց երբ գուշակեք, կասեք։ Չեք պատկերացնի ինչի։ Եթե գուշակել եք, խնդրում եմ ասեք ինչ եք կարծում, որովհետև չեմ սիրում թրջվել։ Ասենք նայեք, էս ինչ է։ Ոնց որ տանը ջրօձի խաղացած լինեն, բայց ընդհանրապես դրսում էին խաղում, բայց այնքան էին թրջվել, որ ներսը այնքան էին բան արել, որ քշվեցրել։ Ապերս էլ ասում է, ես էլ եմ թրջվել։ Շատ եմ թրջվել։ Ապերս ասում է, որ ինքն էլ է թրջվել ու ասում է, որ մի ժամից էլի գնալու է, կամ կես ժամից գնալու էլ է, էլի խաղալու, բայց ասենք իրա մազերին եմ հիմա կպնում, ոնց որ թաց ջուր ա։ Էս ցրտին էին խաղում, հիմա նայեք ինչ արև ա։ Ասենք չեմ կարող պատկերացնել։ Ասենք հիմա մի քիչ արև ա գոնե, արևը, արև, հա, էն արևը։ Ու այն ժամանակ, ասենք ոնց որ բան չկար, ոչ մի արև, ոչ, չեք պատկերացնի ինչ ցուրտ էր, երբ խաղում էին ջրօձի։ Հաջող բոլորին, հուսով եմ, որ շատ հավանեցիք իմ վլոգը ու շատ ուրախ եմ, որ ուղղակի ձեզ ցույց տվեցի իմ օրը այսօր, որ ունեցա։